Vor datarannere Bernat Hapfen եւ վիճելի հարցերը ավելի արագ լուծում ստանան, արդարադատության նախարարությունը նախաձեռնել է վեճերի լուծման այլ ընտրանք ստեղծել Հայաստանում նոր արբիտրաժային կենտրոն։ Աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Վեճերի լուծման բավականին լավ գործիք է ձեռնարկատերերի համար, բիզնես միջավայրի համար շատ լավ, ու ներդրողների տեսանկյունից էլ նաեւ ինքը լավ գործիք, որովհետեւ ներդրողը երբ որ գալիս է այստեղ ինչ որ ներդրում է անում, նաեւ մտածում է թե եթե վեճ ծակի, ինչպիսի մեխանիզմներով է այդ վեճը լուծելու։ Հայաստանում հիմա էլ կան այդպիսի կենտրոններ, բայց ավելի քիչ հնարավորություններով, հիմնականում առանձին ոլորտային վեճերի համար նախատեսված։ Օրինակ, բանկերի միությունն ունի իր արբիտրաժը, որտեղ միայն բանկերի հետ կապված վեճերով են դիմում։ Կան այն կենտրոններն էլ, որոնք ընդհանուր բնույթի գործեր են քննում, հիմնականում նրանց կարողությունները չեն կարողանում բավարարեցնել միջազգային գործեր քննելու համար, այսինքն երբ որ կողմերից մեկը Հայաստանի ռեզիդենտ չլինի կամ երկու կողմերն ընդհանրապես Հայաստանի ռեզիդենտ չլինեն, այդպիսի վեճերը այդպիսի կենտրոններում քիչ են քննվում։ Արդարադատության նախարարությունը նախատեսում է, որ ստեղծվելիք կենտրոնը կլրացնի այդ բացը։ Նշաձողը տարածաշրջանում բարձր վարկանիշ ունենալն է։ Իդեպ, արբիտրաժները մասնավոր կառույցներ են։ Ընդ որում մեր կենտրոնն էլ նախատեսում ենք, որ պետք է մասնավոր լինում ենք ուղղակի սկզբի հատվածում պետությունը աջակցություն է ցուցաբերելու, բայց հետագայում կենտրոնը լրիվ մասնավոր դաշտում գործող ինքնուրույն որոշում ներկայացնող կենտրոն է լինելու։ Մենք ցանկանում ենք այնպիսի կենտրոն ստեղծենք, որ ինչ-որտեղ թելադրող կենտրոն լինի, որոշակի ոլորտներում այնպիսի մասնագետներ ունենանք, այնպիսի արբիտրաժներ ունենանք, որ մարդիկ իրենք ցանկանան իրենց գործը բերեն եւ այս արբիտրաժի լուծմանը հանձնեն իրենց վեճը։ Նախատեսվում է, որ կենտրոնը ունենա երկու պալատ, նաեւ դրսից հրավիրված մասնագետներ։ Առաջինը անվանենք իրեն ներպետական պալատ, որը որ կքննի օրինակ հենց նույն ֆինանսական կազմակերպությունների հետ կապված վեճերը, բանկերի, վարկային կազմակերպությունների, եւ երկրորդ պալատը արդեն ընդհանուր գործերով միջազգային բնույթի գործեր նշաձող ենք սահմանել, որպեսզի որոշակի ոլորտներում, օրինակ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, մտավոր սեփականության ոլորտը կամ այլ ոլորտներ, որոնց պոտենցիալը Հայաստանի Հանրապետությունում կա, այդ ոլորտներում առավել մասնագիտացված անձնակազմ ունենա կենտրոնը, եւ այդ ոլորտներում հատկապես ցանկալի լինի, որպեսզի ձեռնարկատերերը իրենց գործերը վերեն այս կենտրոն։ Փաստաթղթաշրջանառությունը կրճատելու համար վեճերի մուտքագրման առցանց տարբերակել է գործելու, ուսումնասիրել են Լոնդոնի միջազգային առևտրային պալատի, Հոնկոնգի արբիտրաժային դատարանների փորձը։ Ու նաև փորձում ենք համագործակցության եզրեր գտնենք այս արբիտրաժային կենտրոնների հետ, օրինակ նույն Փարիզում գործող միջազգային առևտրային պալատի արբիտրաժային դատարանի հետ արդեն որոշակի կոնտակտի դուրս ենք եկել։ Այս փուլում արդարադատության նախարարությունը զուգահեռ իրականացնում է կարիքների գնահատման հարցում։ Արբիտրաժով հետաքրքրվող բոլոր կողմերին հրավիրում են մինչև ապրիլի 30-ը մասնակցելու հարցմանը։ Հայաստանի Հանրապետությունը մեր գործընկերը կենտրոնական բանկն է, իսկ Հայաստանի Հանրապետությունից դուրս, բացի դոնոր կազմակերպություններից, օրինակ նույն ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն է, Եվրոպական միությունը, Եվրոպայի խորհուրդը, Համաշխարհային բանկը եւ այլն, նաեւ մասնավոր ընկերությունների հետ ենք աշխատում, օրինակ որոնց հետ մշակել ենք նաեւ այս հարցումը, որը որ շրջան արվել է։ Իսկ կենտրոնը, որը կառավարության 2021-2026 թվականների ծրագրով, ինչպես նաեւ դատական եւ իրավական բարեփոխումների ռազմավարությամբ է ստեղծվում, նախատեսվում է 2024 թվականին արդեն հիմնել։ Նախարարությունից նշում են, չի բացառվում, որ մեկնարկն ավելի վաղ լինի։ Իրնամ Կրչյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։